Շահարժ Սողոմոնյանը գրում է. Լավ, ինչքան կարելի է, մինչև ուր։ Էժանագին հնարքներով նկարներ ձևափոխելով եւ սեփական երկրի դրոշը ջնջելով կամ աղավաղելով ինչի եք ուզում հասնել։ Լավ, միթե չեք հասկանում, որ ձեր գործողությունները անձանց դեմ չեն, քաղաքական ուժերի դեմ չեն, այլ առաջին հերթին մեր երկրի դեմ են ուղված։ Ոնց կարելի է աղավաղել կամ ջնջել սեփական երկրի դրոշը։ Հետո էլ խոսում են հայրենիքից ու հայրենասիրությունից։ Միայն անհայրենիք, անբարոյական արարածը կարող է ջնջել կամ աղավաղել սեփական երկրի խորհրդանիշը, դրոշը։ Այո, ցավալի է, բայց պետք է արձանագրենք, որ որոշ քաղաքական ուժեր եւ շրջանակներ ոչ մի կերպ չեն գիտակցում պահի լրջությունը եւ իրենց գործողություններով շարունակում են վնասել Հայաստանի Հանրապետությանը։ Ամեն ինչ անում են մեր երկրի դիրքերը թուլացնելու եւ մեր թշնամիներին լրացուցիչ խաղաքարտեր ու ազդակներ տրամադրել։ Անունը դրել են իշխանությունների դեմ պայքար, բայց այնինչ իրենց պայքարը իրականում Հայաստանի պետական շահի եւ Հայաստանի դիրքերի ամբրապնդման դեմ է ուղված։ Շավարժ Սողոմոնյան։ Առաջին նկարը ֆեյք է եւ երկրորդի հետ բացարձակ կապ չունի։ Նախ ուշադրություն դարձրեք տեղանքին, փող կապի գույներին։ Իհարկե, չի կարող լինել նման մարդկային հանդիպում, բարձրաստիճան պաշտոնյաների ներկայությամբ եւ կազմակերպիչ երկիրը թույլ տա դրոշը գլխի վայր դնելու նման ստոր արարք։ Իսկ երկրորդ նկարի մեջ պարզ երևում է, բացարձակ դրոշ չկա, թե մեծ, թե փոքր։ Նկարը ստեղծող հեղինակին չգիտեմ, բայց այն, որ տականքների պակաս չունենք, դա փաստ է։ Ես ձեզ մարտասողի ինչն եմ ասում։ Տեղական էրինջները իրենց դրել են ցեղական ցլի տեղ, բայց մոռացել են, որ արդեն երրորդ տարին է կրտել ենք։ Հերիք է Վիտասի ձայնով երգեք։ Վիգեն Ծատրյան։ Մի հատ մթոմ քաղաքագետ կա, ասում են քաղաքագետա, Գագիկ, եթե չեմ սխալվում, Համբարյան, Գյումրեցիա։ Ես դեռ Սերսարքսյանի ժամանակ էս մարդուն հերացրեցի ընկերների ցանկից մի պարզ պատճառով։ Էս ինդիվինդը անհասկանալի գրառումներ էր անում ու կոմենտներում հնչած որևէ հարցադրման երբեք չէր պատասխանում։ Երբեք։ Հիմա լրատվամիջոցների աստղադարձ էլ էս մարդը։ Ցանկացած գրառում հալադիյուղի տեղանթումվում։ Ամբողջը դնենք մի կողմ։ Համբարյանը ֆոտո է հարաբարակում, իբր Փաշինյանը միջպետական ինչ-որ հանդիպմանա, իսկ ավելի կոնկրետ հապկի, ու ընդեղ այն աստիճան են մեզ արհամարել, որ Հայաստանի Հանրապետության վարչապետի թիկունքում անգամ դրոշ չկա։ Լավ, այս մարդու գլուխը քարա, ի վերջո թող ապրի, ոնց նախընտրումա։ Ես դիմում եմ գործընկերներից։ Այս ֆեյք ֆոտոն, որը տարածում եք, հարգելի սիրելիներս, չգիտեք, որ այբենական կարգով Հայաստանը ձախից առաջինը, ոչ թե աջից վերջինը։ Չգիտեք, չգիտեիք, չեք սովորել, չեք ուզել, թե սեփական ժողովրդին ստորացնելը հատուկ կայֆա։ Արա, Լևոն Սարդարյան։ Օրը 24-ը ժամ անընդմեջ սոցցանցերով եւ խունտայի մյուս լրատվամիջոցներով քննարկման առարկայ դարձել գերիների եւ անհետ կորած մեր հայրենակիցների ճակատագրերը, որով շահարկվում եւ անարգվում է նրանց անձն ու արժանապատվությունը։ Այս տականքները ուղակի եւ անուղակի վիրավորում են թե նրանց, թե նրանց հարազատներին, լավ գիտակցելով, որ նրանք գերությունից մի օր ազատվելուց հետո պետք է շարունակեն ապրել մեր շրջապատում։ Չեմ կասկածում, որ գերեվարվածների ծնողներն ու հարազատները մի օր կարող են նրանց ոտքերը համապատասխան տեղից փոքեն, հատկապես Թաթոյան Կոչեցյալին, ով ՄԻՊ-ի ինստիտուտը դարձրել է ընդդիմադիր քաղաքական ուժերի համար ամբիոն, որն օգտագործվում է մի ողջ ազգին ստելուն ու սադրելուն։ Օրենսդիր եւ իրավապահ մարմիններին, բավական է հանդուրժել Թաթոյաններին եւ վայ ընդդիմադիր պատգամավորներին, ովքեր անարգում եւ ոտնահարում են մեր քաղաքացիների արժանապատվությունը։ Ավելին ասեմ, Թաթոյանը ոչ թե մարդու, այլ դավադիր լրագրողների եւ հանցագործ ուժերի իրավունքների պաշտպանն է։ Նա նույնիսկ իշխանությունների կողմից նման սադրիչ լրագրողների իրավունքների սահմանափակման չակերտավոր հարցով դիմել է ՍԴ։ Սա արդեն խայտարակություն է։ Մենք ժողովուրդն է Տերը մեր երկրի։ Փայլակ Ուրուսյան։
Սերժը 16 անգամ Բադեն-Բադենը գնացել, միևնույն ժամանակ էլ մի քանի անգամ Ցյուրիխ է այցելել։ Բադենը կազինոների կենտրոն է, Ցյուրիխն էլ բանկերի ու ֆինանսական այլ կազմակերպությունների։ Դուք այս երկու քաղաքներ այցերի մեջ կապ չեք տեսնում։ Խաչատուր Սյուքյասյանը փաստորեն նմանը չունեցող հանցագործության մասին հայտարարություն տվեց։ Քաղ ավիացիայի ունեցած այս տվյալներ ուղղակի հաստատում են Բադենների հետ կապված խոսակցությունները։ Կասկած չկա, որ դրանք բոլորն էլ ճիշտ են։ Ժողովուրդ, հիմա հասկանում եք, թե հեղափոխությունը Փաշինյանի առաջնորդությամբ ինչ մեծ փորձանքներից է ազատել երկիրը։ Դավիթ Ղամբարյան։ Ես վաղուց դադարել եմ զարմանալ, որ Հայաստանի բնակիչների մեծամասնությունը բացարձակապես չի պատկերացնում, թե ինչ է կատարվում իրենց երկրում և աշխարհում։ Օրինակ թուրքական բեռնատարների շուրջ, որոնցից շինանյութեր են բեռնաթափվել Երևանի Հանրապետության հրապարակում սեպտեմբերի 21-ի անկախության օրվա դեկորացիայի համար։ Բոլորն առաջ են քաշել թուրքական բեռնատարների թեման, ասում են, ինչ սարսափ է թուրքական բեռնատարները Երևանում։ Երկու անգամ սարսափ, որ իբր դեկորացիաները պատրաստվել են նաև Թուրքիայում։ Ինչ է, նախկինում թուրքական բեռնատարներ չեն եղել, իսկ Հայաստանում շինանյութերի զգալի մասը որտեղից է։ Այո, զգալի մասը գալիս է Թուրքիայից։ Ժողովուրդ, հանեք ձեր վարդագույն ակնոցները, դուրս եկեք տանից, նստեք միկրոավտոբուս և գնացեք Գորիսի կամ Մեղրիի ուղությամբ, այնտեղ թուրքական բեռնատարներ շատ կան։ Դրանք շատ էին Սերժ Սարգսյանի օրոք և հիմա էլ են շատ, բիզնեսը Թուրքիայի հետ երբեք չի դադարել։ Եվ ես հավատում եմ ԶԼՄ-ների թվերին, որտեղ նրանք գրում են, որ Թուրքիայի հետ առևտրաշրջանառությունը հասնում է տարեկան $300 միլիոն, չնայած պատերազմին։ Ձեր կարծիքով, ով է թուրքական ապրանքները բերում Հայաստան նման ահռելի շրջանառության։ Պատկերացրեք, որ հենց թուրքական բեռնատարներն են բերում։ Իսկ LCC Վայկիկի խանութը, որտեղ ցեզանից շատերը գնում են լավ և համեմատաբար էժան հագուստ։ Միտումնավոր ձևացնում եք, որ չգիտեք, որ ապրանքանիշը թուրքական է։ Նայեք, թե որտեղ է պատրաստված շամպունը, խոհանոցի ծորակը, նայեք ձեր կոշիկներին, մեծամասամբ կտեսնեք, որ արտադրված է Թուրքիայում։ Իսկ միգուցե դուք չգիտեիք, որ Հայաստանի հազարավոր քաղաքացիներ հանգստանում են Թուրքիայի առողջարաններում։ Գնացեք ցանկացած տուրիստական գործակալություն և այնտեղ մեծ ուրախությամբ ձեզ կառաջարկեն շրջագայություն դեպի Անտալիա։ Իսկ գուցե առաջին անգամ լսեցիք, որ Հայաստանին պետք է դուրս գալ շրջափակումից, որ Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորման ուղի է ընդունվել։ Ես չզլացա և մի քանի ամիս առաջ մեկնեցի Թուրքիա և Հայաստանի սահմանային անցագետ, որը չի գործում 1993 թվականից։ Գիտեք ինչ տես այնտեղ։ Անցագետ աստիճանաբար կարգ են բերում 30 տարվա ամայացումից և ավերվածություններից հետո։ Ձեր կարծիքով, որն է անցագետը կարգի բերելու նպատակը։ Եվ հետո չասեք, «Օ՜, սահմանը բացվեց և մենք նույնիսկ չգիտեինք դրա մասին»։ Գորիս Կապան ճանապարհը, որով ադրբեջանցիները այժմ վազում և կաշարք են կորզում իրանական և թուրքական բեռնատարների վարորդներից, ձեզ համար անակնկալ էր, որ դա տեղի ունենում։ 7 ամիս առաջ ես մեքենայով գնացի Մեղրի հենց այս ճանապարհով և հնչեցրեցի բոլոր զանգերը, որ շատ շուտով ադրբեջանցիները սադրանքը կազմակերպեն այնտեղ։ Ես գրել էի, որ հրատապ է ավարտել Տաթևով այլ ընտրանքային ճանապարհի կառուցումը։ Ես նույնիսկ մեջբերեցի ռուս զինվորականների խոսքերը, որոնք անձամբ ինձ ասացին, որ չգնամ այնտեղ, հակառակ դեպքում նորից ստիպված կլինեն դուրս բերել ադրբեջանական գերությունից։ Ինձ պարզ տեքստով ասացին, որ իրականում ճանապարհը պաշտպանված չէ, որ ցանկացած պահի ադրբեջանցիները կարող են ցանկացած սադրանքի գնալ։ Նրանք կարող են կանգնեցնել և առևանգել մարդկանց, կարող են կրակ բացել հայկական մեքենաների վրա։ Եվ ոչ ոք ձեզ չի պաշտպանի։ Եվս մեկ անգամ կրկնում եմ, ոչ ոք։ Այս մասին ես տեսահոլովակ եմ պատրաստել և շատ անգամ գրել։ Իրենց ինքնախապեությամբ շատ հայեր ինձ հիշեցնում են, գիտեք ով, վիրավորական չհնչի, բայց պաղեստինցիներին։ Ես հիմա կասեմ ձեզ, Իսրայելում տխրահարճակ պաղեստինյան գրավյալ տարածքներում արևմտյան ափում, ով է կառուցում հրեական բնակավայրեր։ Ինչ եք կարծում, հրյաներն են կառուցում։ Ձեր կյանքում հանդիպել եք հրյա շինարարների։ Ճիշտ է, աշխատողների 100%-ը իրենք են, պաղեստինցիները, բայց շինարարական կորպորացիաները, այո, դրանք պատկանում են հրյաներին։ Սա մեծ բիզնես է։ Օրվա ընթացքում պաղեստինցիները Իսրայելից գումար են վաստակում հրյական բնակավայրերի կառուցման համար, իսկ երեկոյան նրանք ցույց են անցկացնում Հորդանան գետի արևմտյան ափին հենց այս բնակավայրերի անօրինական շինարարության դեմ, որը նրանք իրենք են կառուցում։ Այսօր նույնը Հայաստանում է։ Բայց այս ամենը բարեր են։ Շնորհավոր անկախության տոնդ, Հայաստան։
Ալեքսանդր Լապշին։